Հաջարաբեթի Խենց Սպինները մեկնարկել են Toyota Fortuner եւ մասնաբաժին 1 միլիոն անվճար սպիներից եւ բոնուսային խաղարկության ընթացքում շահիր խելահեղ մրցանակներ։ Հաջարաբեթ.com միշտ ստացիր ավելին։ Սեր Սարգսյանին հարց ուղղելու հնարավորություն ունեն, իրեն հարց ուղղեիք եւ ի՞նչ արծ։ Եվ կացի բավական է, ինչի մեջ այդքան տանջեցիք, ում էր պետ, ինչի հասակ, թողնեիք, կառավարեիք այնպես, ինչպես իսկական հայ է կարող էր ղեկավարել։ Դու մինչև հիմա մնար այդ հիշողությունը, որ մենք քեզ հարգում ենք, սիրում ենք, այնպես սիրում ենք հիմա Նիկոլին։ Չափազանց ուրախ եմ, որ այ ունենք այս հնարավորությունը, հուսով եմ Աստված մեզ ապավեն, որ մենք կհասնենք մեր նպատակին։ Եթե Սեր Սարգսյանին հարց ուղղելու հնարավորություն ունենայիք, ի՞նչ հարց կուղեիք։ Էհ, նան ինչ հարց տաս։ Ոչ մի հարց էլ չէի տա։ Ինչու էսպես արեցիք։ Սեր Սարգսյանին հարց չկա տալու ընդհանրապես։ Չէ։ Պետք է մտածել, խորել, բայց հարցերը ինձ թվում է շատ կլինեն։ Հարց չէ, ուղի ուղակի կուզեի մի քիչ-քիչ թարանային, մնային շարունակեին իրանց կառավարությունը։ Ընդամենը դա։ Ոչ մի բան։ Սեր Սարգսյանին դա արդեն ընդենքան ասելու բան կա, որ հետաքրքիր չէ։ Արած ավելի։ Եթե նա մեղավոր չէր, եթե նա իրոք ճիշտ էր, ինչի միանգամից հրաժարվեց։ Ինչի՞ չպահանջեց հրաժարականի պատճառաբանություն։ Չպահանջեց նա։ Բոլորովին էլ չպահանջեց։ Չասեց ինչի եք ինձ ասում հրաժարվի, ես ճիշտ եմ, այ այս առումով ճիշտ եմ, այն առումով։ Ուրեմն նա իր կարծիքներում, իր քայլերում վստահ չէր։ Անցած տարիների գումարները որտեղ են գնացել, եկամուտները որտեղ են գնացել։ Սեր Սարգսյանին մի քիչ դժվար է ասել անցյալի պատմությունը կրկնելը, անցած անցերը պետք է ուղղակի մոռանալ։ Ինչո՞ւ հարցեր հարցականներ չմնացին իր հնարավորությունից։ Չէ, նույն հարցը, որ ինքերս ասեց։ Իննա, որտեղ գնացին այդ գումարները, ինչու հետ չեն գալիս։ Սեր Սարգսյանին ճիշտ ասած հարց տալու ցանկություն չկա։